«Ծով աչքերի պատճառով» սերիալում իրադարձությունները գնալով ավելի խճճված, անսպասելի ու բարդ ընթացք են ստանում։ Ամեն ինչ կարծես դուրս է գալիս վերահսկողությունից՝ անավարտ ճշմարտություններ, հին վիրավորանքներ ու նոր դավադրություններ։ Այս ամենը վերածվում է վտանգավոր խաղի, որտեղ յուրաքանչյուր սխալ կարող է ճակատագրական լինել։ Արմանը երկար պայքարից հետո վերջապես ազատ է արձակվում, բայց ազատության հետ միաժամանակ բախվում է նոր հարցերի ու մեղադրանքների։ Սարոյանը նրան կանչում է զրույցի՝ հստակ պատասխաններ պահանջելով, բայց Արմանը կրկին լռում է։ Նա չի համարձակվում բացահայտել, որ այն գումարը, որը հայտնվել էր իր հաշվին, իրականում եղել է Գարիկի և Միսակի գաղտնի գործարքի արդյունք։ Նա լռում է ոչ թե հանուն Գարիկի, այլ Սարոյանին ներքաշելու վախից, սակայն այդ լռությունը կարող է դարձյալ նրան դժբախտության հասցնել, քանի որ Արմանը խոստացել է Եվելկային, որպեսզի նա չբացահայտի ճշմարտությունը, մյուս կողմում էլ, բնականաբար, հայրն է։ Գարիկը, որպես հին և փորձառու մարդ, ամեն ինչ հաշվարկում է մանրամասն։ Նա վերացնում է բոլոր այն հետքերը, որոնք կարող էին մատնել իրեն Միսակի սպանության մեջ։ Նրա քայլերը սառը և կազմակերպված են։ Բայց արդյոք հնարավո՞ր է միշտ մաքուր մնալ այն դեպքում, երբ ճշմարտությունն արդեն պտտվում է մարդկանց լեզուներին։ Ռեբեկան նոր ցավով, նոր ուժով ու վրեժի ծարավով լցված փորձում է ճշմարտության հասնել։ Նա զանգահարում է Դիանային, պահանջում պարզաբանումներ։ Նա սպառնում է՝ եթե Դիանան չասի հոր տեղը կամ նա կապի դուրս չգա հոր հետ, ինքը կբացահայտի պապիկին ողջ ճշմարտությունը, թե ով է մեղավոր տպարանի գումարի կորստի մեջ։ Ռեբեկայի վճռականությունը զարմանալի է։ Նա այլևս վախեցնող աղջիկը չէ, նա անցել է ծանր ուղի ու հիմա պատրաստ է ճակատագրական քայլերի։ Դիանան, խուճապահար ու անկարող վերահսկել իրավիճակը, որոշում է գնալ Միսակի մոտ, փորձելով խլել նրանից վերջին ինֆորմացիան, նախքան ամեն ինչ կբացահայտվի։ Բայց նա մենակ չէ։ Գոռը հետևում է Դիանային, քանի որ նա փորձում է պարզել՝ ի վերջո ինչու է Սարգիսը տվել Արմանի անունը, ու Գոռը կարծում է, որ Դիանան ու Սարգիսը հանդիպելու են։ Սակայն նա դառնում է մի սարսափելի տեսարանի ականատես՝ Միսակը մահացած, գետնին ընկած։ Դա դառնալու է հերթական ցնցումը Գոռի համար, բայց նաև Դիանայի համար մեծ վտանգ։ Դիանան արդեն կարծեք թե օղակը սեղմվում է նրա շուրջ, նա կկորցնի ամեն ինչ, եթե բացահայտվի, ու հենց այստեղ է, որ նրա ստոր ու նենգ բնույթը կսկսի գործել։ Չի բացառվում, որ Դիանան փորձի փրկել իր մաշկը՝ մեղադրանքը գցելով հենց Գոռի վրա։ Նա կարող է պնդել, որ հենց Գոռն է սպանել Միսակին վրեժ լուծելու կամ Արմանին արդարացնելու համար։ Դիանայի ստերն ավելի վտանգավոր են, քան թվում են, քանի որ նա չի կանգնելու ոչ մի բանի առաջ իր գաղտնիքները թաքցնելու համար։ Իսկ ճակատագիրը նորից խաչվելու է բոլորի գլխավերևում։ Արդյոք Գոռը կկարողանա՞ ապացուցել իր անմեղությունը։ Արդյոք Սարոյանը կհասկանա, որ իսկական մեղավորները բոլորովին այլ են։ Ռեբեկայի պայքարը ճշմարտության համար նոր փուլ է մտնում, իսկ Դիանայի ստերն, ամենայն հավանականությամբ, ավելի ուժգին պայթյունի պատճառ կդառնան առաջիկա սերիաներում։ Ամեն ինչ դեռ առջևում է, ու որքան մոտ է վերջաբանը, այնքան անկանխատեսելի են գործողությունները։ Իսկ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր մանրամասներ, չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի առաջինը տեղեկացված լինեք շոու-բիզնեսյան անցուդարձի, նոր սերիալների, սերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Սարոյանի ընտանիքը վերջապես խառնվել է իրար։ Էլկան խոսում է Արմանի հետ, և Արմանը նրան ասում է, որ պետք է իրարից հեռու մնան, քանի որ Սարոյանը նրան խոստացել է, որ եթե մոտենա Էլկային, ապա շատ այլ հարցեր առաջ կգան, իսկ Արմանը, փորձելով պաշտպանել բոլորին, բնականաբար կփորձի հեռու մնալ Էլկայից։ Սակայն Էլկան ոչ խելոք Սառան է, ոչ էլ սուսուփուս։ Նա ամեն ինչ անելու է, որպեսզի պարզի ճշմարտությունը։ Եվ հենց այն ժամանակ, երբ Արմանն ու Էլկան հանդիպում են, Էլկային զանգ է գալիս ու պարզվում, որ նրա հայրը մահացել է։ Ռեբեկան էլ փորձում է Սարոյանին բացատրել ու բացել նրա աչքերը, հասկացնել, թե ով է իրական մեղավորը տպարանի փողերի անհետացման հարցում, սակայն նա չի կարողանում դեռ ուղիղ ասել, որ այդ ամենում հենց իր հայրիկի մատն է խառը։ Հատկապես, երբ պարզվի, որ Միսակն այլևս ողջերի շարքում չէ, բոլորը կփորձեն լռել, և արդյոք դա օգուտ կլինի Արմանին, թե ոչ, ցույց կտա ժամանակը։ Արմանը հանուն Էլկայի կգնա զոհողությունների, հավանաբար չի բացահայտի, թե ով է այդ ամենի հետևում կանգնած։ Դիանան ականատես լինելով Միսակի վիճակին և փորձելով փրկել իր կաշին, բնականաբար նա կտա Գոռի անունը, քանի որ եթե Դիանան հայտնվի ճաղերի հետևում, սա նշանակում է, որ հեռուստասերիալն ավարտվում է, իսկ հեռուստասերիալը մոտավորապես 130 սերիայից է բաղկացած լինելու, իսկ սա նշանակում է, որ դեռ հեռուստադիտողներն ունեն ժամանակ մինչև Դիանայի իրական դեմքի բացահայտումը։ Դե ինչ, մնացեք մեզ հետ, որպեսզի միասին բացահայտենք այս ամենահետաքրքիր ինտրիգները և իհարկե տեսանյութի մեկնաբանություններ դաշտում անպայման գրեք, թե որ դերասանին ու որ կերպարին եք այս սերիալում ամենաշատը հավանում և որ դերասանի ու կերպարի մասին կցանկանայիք ավելի շատ տեղեկատվություն ստանալ։ Գրեք, մեզ համար կարևոր են ձեր կարծիքները։